Բարձրացած իրավունք TV տահավարում հրընկալել ենք քաղաքական գործի ճարավարթանյանի շնորհակալություն պարոն Վարդանյան հրավերներով համար։ Պարոն Վարդանյան, Դավիթ Տոնոյանը վերջապես խոսեց, հա 44 օր լռությունից հետո բավական ծավալուն հարցազրույցով հանդես եկավ եւ ըստ էության նա ասում է, որ բոլորը մեղավորեին բացի իրենից, հետարքել ձեր գնահատականը, հա այս հարցազրույցի վերաբերյալ։ Տեսեք այս իշխանության բոլոր ներկայացուցիչները ցանկացած հարցազրույց տալուց երկե մեղքը փորձում են բարդել մնացած բոլորի վրա բացի իրենցից։ Սա արդեն դրան մենք պետք է սովորած լինենք 2.5 տարվա մեջ։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ ես որևէ այս պատերազմի հետ կապված որևէ պաշտոնյայի հարցազրույցները սկսել եմ ուղղակի չկարդալ, քանի որ համարում եմ, որ այս պատերազմի հետ կապված բոլոր բացահայտումները պետք է արվեն իշխանապողությունից հետո։ Եվ այսօր ցանկացած հարցազրույց, ցանկացած բացահայտում մեկ է չի ստանում իրավական գնահատական, այսինքն մենք ականատես եղանք, որ Մոսես Հակոբյանը, հա, մի քանի ամիս առաջ տվեց բավականին լուրջ բացահայտումներով հարցազրույց, եւ կարծես թե դրանից հետո անմիջապես պետք է ստեղծվեին նախադրյալներ, որպեսզի հարուցվեր քրեական գործ, ձերբակալվեին Նիկոլ Փաշինյանից բռնած վերջացրած մի քանի այլ մարդկանցով, բայց որևէ բան տեղի չունեցավ։ Այսինքն մենք ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ այլևս կապ չունի, թե դու ինչ ես բացահայտում եւ դու ինչ ես ասում, այսինքն այդ բոլոր բացահայտումները ծառայում են ավելի շատ ժողովրդի տեղեկությունները ավելացնելու համար, բայց որևէ կերպ չեն ազդում իշխանության ներսում վերադասավորումների կամ քրեական գործերի հարուցման առումով։ Դրա համար ես ինքս ասել եմ, որ Հայաստանում այսօր կամ մեկ օր առաջ, դա օր առաջ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից ձերբազատվելն է։ Դրանից հետո արդեն թե Դավիթ Տոնոյանը եւ թե մնացած բոլորը շատ ավելի շատ լուրջ պայմաններում ոչ թե հարցազրույցներ կտան, այլ ցուցմունքներ կտան եւ կբացահայտեն, թե ինչու մեր հայ ազգը արժանացավ նման պատժի, ինչու մեր իշխանությունը տարավ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը դեպի կործանում, եւ ինչքանով էր ներգրաված այդ ամբողջ պրոցեսում Թուրքիան, Ադրբեջանը եւ Արևմուտքի այլ ուժեր։ Պարոն Վարդանյան, որքանով էլ չանդրադառնանք, հա, ասվածներին, բայց չի ստացվի, հա, ամեն դեպքում Դավիթ Տոնոյանը ասում է, պաշտպանության նախարարը փաստացի դուրս է մնում ռազմական գործողությունների պլանավորման եւ արման գործընթացից, քանի որ այդ լիազորությունները վերապահվում են Գերագույն հրամանատարին եւ զենված ուժերի գլխավոր շտաբի պետին։ Այս դեպքում Շուշան Ստեփանյանն ու Արթուր Հովանիսյանը ում աշխատողներն էին, այսպես ասած, հա, որոնք 44 օրերի ընթացքում լծված էին խապելուն եւ այստեղ Գերագույն գլխավոր հրամանատարը։ Տեսեք, մենք պետք է հիշենք, որ պատերազմի ընթացքում մի անգամ մի նկար հրապարակվեց, որտեղ պատկերված էին Արծրունը, Մանե Գևորգյանը, Ազատության ռադիոկայանի ինչ-որ աշխատակից, վարչապետի Տիկինը եւ այլոք։ Այսինքն ես դրա համար եմ ասում, որ այսօր մենք կարող ենք անել շատ եւ շատ ենթադրություններ, որոնք իհարկե փաստարկված են, բայց այդ բոլոր ենթադրությունները եւ փաստերը չեն ստանում մի սումարմին։ Այսինքն մենք ապրում ենք մի իրավիճակում, երբ որ մեր քնչական մարմինները, լինի դա ազգային անվտանգության ծառայությունը, քնչական կոմիտեն եւ այլոք, չեն ձեռնարկում այն քայլերը, որոնք իրենք պարտավոր են ձեռնարկել համաձայն իրենց գործառույթների։ Թե ինչով էր պաշտպանության նախարարը կաշկանդված պատերազմից առաջ տալ կամ պատերազմի ընթացքում տալ հրաժարական, բացահայտելով, որ գիտեք ինչ, ես չեմ կարող որևէ բան անել, տեսնում եմ, որ ամեն ինչ վատ է, դրա համար ես դուրս եմ գալի, թողնք այդ հարցին պատասխանի։ Եվ ինչ, արդեն մենք ունենք ստեղծված իրողություն, իսկ իրողությունը ցավոք սրտի շատ դաժան է մեր հայ ազգի համար, եւ այդ իրողությունը հաստատվելուն պես տարատեսակ պաշտոնյաներ, նախին պաշտոնյաներ սկսել են խոսալ, թե այ հիմա ես պետք է խոսամ սրա մասին, հիմա, չգիտեք ինչ, հիմա արդեն ուշ է, հիմա արդեն եղել է այն, ինչ եղել է, հիմա արդեն դուք ոչ թե պետք է հարցազրույցներ տաք, այլ դուք պետք է հարցաքննության ենթարկվեք, դուք պետք է բացահայտեք, որ օտար երկրագործակալի հետ եք համագործակցել, ինչ պայմաններում եք համագործակցել, ինչքան գումար են ձեզ դրա համար վճարել։ Ես կասկած չունեմ, որ մենք շատ շուտով ականատեսենք լինելու միասկայական գործակալական ցանցի բացահայտման Հայաստանում, եւ ցավալի է, որ կան հայեր, որոնք թուրքական գումարներով վաճառում են հայկական հողերը, սա փաստ է, եւ մենք պետք է ուղղակի մի քիչ էլ դիմանանք, սպասենք, թերքազատվենք Նիկոլ Փաշինյանի թերքամետի իշխանությունից
եւ անցնենք բոլորովս մի երկի զարգացմանը, բայց որպես նախապայման ունենալով բոլորին բացահայտելու խնդիր։ Պան Վարդանյան, ոչ միայն հողերն են վաճառել, այլև հայկական անձնագրեր, հենց այսօր տեղեկատվություն հրապարակվեց, թե ինչպես է, հա, այդ գործարքը տեղի ունենում, մինչև ուր կարող է հասնել այս բացահայտումների շարքը եւ այդ գործակալական ցանցը, որքանով է ավելի խորը, որովհետեւ նույն Նիկոլ Փաշինյանի մասին արդեն գրվում է, որ նա բրիտանական գործակալ է եղել։ Տեսեք, մենք որոշ ժամանակ առաջ, հա, Վենետիկում հանրապետության նախին դեսպան Միքայել Մինասյանը հրապարակել էր փաստաթուղթ, համաձայն որի մեր այսօրվա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ գործակալ է, ընդ որում գործակալ է երկու երկրների համար։ Որպես դրաշարունակություն մենք տեսանք երկու հերքում, մեկը հենց խնդրի առարկա հանդիսացող մարդուց, այսինքն Արարատ Միրզյանից, երկրորդը ազգային անվտանգության ծառայությունից։ Ինչն է զավեշտալի, զավեշտալին այն է, որ հրապարակվել է կոնկրետ ձեռագիր տեքստ, եւ առանց այդ տեքստը փորձակնության անցկացնելու հայտարարել, որ այս լուրը կեղծ է, խոսում են նրա մասին, որ այսօրվա ազգային անվտանգության ծառայությունն է կեղծ։ Բայց հետո էլ քննություն են սկսում հերքումից հետո։ Հետո էլ կրկին, հա, ոչ օֆիցիալ է ինֆորմացիան, որ ազգային անվտանգության ծառայությունում սկսվել է ներքին քննություն արտահոսքի վերաբերյալ։ Ես ասում եմ, մենք ապրում ենք մի զավեստալի ժամանակաշրջանում, երբ որ հույսը դնել որևէ պետական գերատեսչության վրա ուղղակի անիմաստ է։ Ինչու՞ մենք նաև ականատես, մենք տեսնում ենք, որ վերջի մի քանի ամիսները դատական համակարգի, հա, դատավորները կարծես թե հասկացել են, թե ինչ է կատարվում երկրում, եւ ուղղակի սկսել են չկատարել իշխանության պատվերները։ Մենք դա տենում ենք տարբեր դատական գործերով, որտեղ դատավորները հրաժարվում են կալանքի ենթարկել տարբեր անձանց, ճանաչում են ձերբակալումները անիրավաչափ։ Սա նշանակում է, որ դատական համակարգը այսօր Հայաստանի Հանրապետությունում միակ պետական մնացած համակարգն է, որը կարծես թե սթափվել է, եւ գիտակցելով իր կարևորագույն դերը այս իրավիճակում, չի ենթարկվում իշխանության համաճյուղներին։ Եվ ուզում եմ անպայման շեշտեմ, որ ոչ էլ ենթարկվում է ընդդիմության համաճյուղներին, այլ ուղղակի սկսել է աշխատել օրենքի սահմաններում։ Ինչ է անում դրա դիմաց Նիկոլ Փաշինյանը եւ իր թուրք ընկերները, իրանք փորձում են ստեղծել ալտերնատիվ դատարան, կալանքները տալու դատարան։ Այսինքն, եթե վաղը պարզվի, որ օրինակի համար պետական եկամուտների կոմիտեն հրաժարվում է իրագործել իր ֆունկցիաները պայմանավորված նրանով, որ իրենց ասում են, որ չգիտեմ, Թուրքիից պետքա փող վերցնես, Նիկոլ Փաշինյանը կստեղծի ալտերնատիվ պետական եկամուտների կոմիտե, եւ այսպես շարունակ։ Մենք պետք է հասկանանք հետեւյալը, որ երկիրը զավթված է։ Երկիրը զավթված է օտար երկրա գործակալներով։ Երկիրը զավթված է մարդկանցով, որոնք այս կամ այն տարբեր երկրների հատուկ ծառայություններից գումարներ են վերցրել մեր անկախությունը, մեր Արցախը վաճառելու դիմաց։ Իհարկե, իրենց դժվար է, բավականին դժվար է պոկել այդ իշխանության աթոռից, քանի որ երբ որ դու գիտես, որ քո այլընտրանքը Բերդի խուցն է, դու պայքարում ես մինչև վերջին կաթիլ։ Միգուցե դրանով է պայմանավորված, որ ընդդիմությանը դեռևս չի հաջողվել ամբողջությամբ հեռացնել այս իշխանությունը, բայց ես կասկած չունեմ, որ այդ պրոցեսը 2-3 ամսվա ընթացքում կհասնի իր ամենամեծ պիկին, եւ Նիկոլ Փաշինյանին չի մնա որևէ այլ բան, կամ հեռանալը։ Պարոն Վարդանյան, անընդհատ սպասում ենք, հա, թե երբ է ընդդիմությունը փրկելու, բոլորը սպասողական իրավիճակում են, բայց բոլորին հետաքրքիր է, թե Նիկոլ Փաշինյանին ու ով ենք փոխարինելու։ Ի վերջո կա այդ տարբերակը, որովհետև նույն Վազգեն Մանուկյանի շուրջ կարծես այնպես լայն կոնսոլիդացիա չստացվեց։ Տեսեք, մեր ժողովրդի ամենա մեծ խնդիրը նա է, որ երբ որ դրված էր խնդիր հրաժարվել Սերժ Սարգսյանից, կարծես թե ոչ մեկ չէր հարցնում ումով։ Ուղղակի դրված էր խնդիր, հա, տեխնոլոգիաների կիրառման միջոցով ժողովրդի վրա փաթաթվեց թեև քայլ արա, մերժի Սերժին։ Մի այլ հարց է, որ բոլոր այդ օրերի թեզերը սուտ էին իրենց բնորոշմամբ, եւ ուղղակի օգտագործվում էր արևմուտքի փայլուն մշակված մեթոդաբանությունը, բայց ստեղծվել էր մի իրավիճակ, որում միտինգների մասնակցող ժողովրդը մեկ էր թե ով է գալու Սերժ Սարգսյանից հետո։ Հիմա մենք ունենք մի այլ իրողություն։ Մենք ունենք իրողություն, երբ որ Հայաստանը վիրավոր է, Արցախը նման է մեռելի,
Եվ ժողովրդի մեջ փորձում են թեզ մտցնել, իսկ ով է գալու Նիկոլի տեղը, թքած թե ով է գալու։ Նիկոլ Փաշինյանը չպետք է մնա այդ աթոռին րոպե ավել։ Հիմա հանդիմությունը միասնական տեխնացուի հանուն է շրջանառության մեջ դրել, որը ըստ իս շատ լավ որոշում էր, Վազգեն Մանուկյանի մասին է խոսքը։ Ինչու Վազգեն Մանուկյանը? Շատ պարզ պատճառով, որովհետև Վազգեն Մանուկյանը ինքը արդեն իսկ հայտարել է, որ նա ապագայում չունի քաղաքական որևէ պրետենզիաներ ապագա իշխանությանը, նրա դերը լինելու է հասարակության մեջ հանդարտեցում մտցնելը, նրա դերը լինելու է ընդհանուր պարակտումը վերացնելը և մեկ տարվա ընթացքում հնարավորինս արա Հայաստանը եւ Արցախը ճիշտ ուղով վրա կանգնացնելը։ Այսինքն խոսքը չի գնում ապագա իշխանություն ընտրելու մասին, խոսքը գնում է անցումային ֆիգուրի մասին, որը որ պետք է ապահովի այդ անցումը։ Վարդանյան, համաձայնեք, որ շահույթ այդ անցումային շրջաններից արդեն բավական հոգնել է, հա, անընդհատ մենք ասում ենք, որ այս անցումային շրջանը եւ սա անցնելու է, արդյոք ի վիճակի է առանձին էլ դիմադրողականությունը կորցրած ազգը եւս մեկ տարի սպասել, ինչ որ տեսեք, ազգը ընդհանրապես ազգը ժողովրդի իրենք սպասելու ոչ մի բան չունեն, ցավոք սրտի 800 000 եւ ավել մարդ ինձ ձայնը տվել են այն իշխանությունը, որը այսօր իշխանություն է, այդ մարդիկ պետք է հասկանան, որ ցավոք սրտի իրենք սխալվել են։ Ցավոք սրտի իրենց ընտրության սխալը շատ ծանր է անդրադարձ է բոլորիս վրա, նույնիսկ այն մարդկանց վրա, որոնք չեն ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Մենք վճարել ենք որպես ազգ աննկարագրելի բարձր արժեք, մենք վճարել ենք թեողային տարածքներով եւ իհարկե մարդկային։ Մենք ունենք շուրջ 7000 զոհ, մենք ունենք հազարավոր մարդիկ, որոնք իրենց ամբողջ կյանքը մնացած հասկացնելու են շատ ծանր իրավիճակում։ Մենք ունենք լուրջ տնային, հա, խնդիրներ, մոտ 20000 մարդ տեղահանվել է եւ կորցրել է իրենց տները։ Այսինքն խնդիրները շատ-շատ են։ Հիմա այս բոլոր խնդիրների մեջ ընդդիմությունը առաջարկում է պարզ բան, որ չի կարող ժողովուրդը գնալ ընտրությունների նման գրգռված վիճակում։ Հիմա մենք անընդհատ փորձում ենք թեզ մտցնել, որ եթե հիմա լինեն ընտրություններ, ապա մենք միգուցե հայտնվենք նոր Նիկոլի ինչ-որ ընտրության առջև, որովհետև տեսեք, ժողովուրդը պետք է հասկանա, որ ցավոք սրտի ոչ միայն մեր ժողովուրդ, այլ աշխարի բոլոր ժողովուրդները սիրում են սուտ խոստումներ, քանի որ այդ սուտ խոստումները միշտ շատ լավ են հնչում։ Հա, ես ձեր աշխատավարձները կբարձրացնեմ, կամերաները կհանեմ, ես կանեմ, այն անեմ, հարուստից փողը կվերցնեմ, կբաժանեմ ձեզ, ցավոք սրտի այդ խոստումները աշխարի բոլոր ժողովուրդները սիրում են, բայց մենք պետք է հասկանանք, որ այլևս մեր մոտ Հայաստանում այսպիսի իրավիճակ մենք ուղղակի պետք է չթողնենք։ Հիմա եթե մենք Նիկոլին այսօր անում ենք ու վաղը դնում ենք ընտրություններ, ես չեմ բացառում, որ նորից Facebook-ների ու այլ սոցիալական հարթակների միջոցով կծնվի մի նոր Նիկոլ։ Մեզ հանդարտություն է պետք, մեզ պետք է ժողովրդին սթափեցնել։ Պարոն Վարդանյան, այդ հանդարտությունը ըստ էության ստացվում է լինելու է այնպես, որ այս ազգային ժողովը շարունակելու է գործել, այն ազգային ժողովը, որի պատգամավոր Արփի Դավոյանն ասում է, մեր երկիր ունի մեկ խնդիր եւ այդ խնդիրը ընդդիմությունն է։ Տեսեք, արդար ընդդրություններ իհարկե լինելու են, բայց լինելու են որոշ ժամանակ անց, բացի դրանից մենք գիտենք, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ Վազգեն Մանուկյանը ընտրվի վարչապետ, իհարկե փոխվելու ամբողջ կառավարության կազմը, փոխվելու են նաեւ ուժային կառույցների ղեկավարները, հենց որ այդ ղեկավարները փոխվեն եւ գան անաչար մարդիկ, մենք նաեւ կապահովենք անաչար քնություն այս ամեն պրոցեսի, որը տեղի ունեցել վերջի 2.5 տարում։ Ես չեմ կարծում, որ Հայաստանը կարող է գնալ արտահերտ ընտրությունների առանց եղածի բացահայտման։ Եկեք ընդունենք, որ եթե 2 ամսից է ընտրությունները, ապա Նիկոլ Փաշինյանը կարող է մասնակցել այդ ընտրություններին։ Եվ ինչու ոչ, հաղթի, ով է ասում, որ նա չի հաղթելու, ով է ասում նման։ Եվ խնդիրը ինչու՞ է, ժողովուրդը դեռևս չի տիրապետում իրական տեղեկությանը, թե ինչ է տեղի ունեցել։ Հիմա բոլորիս համար է շատ կարևոր, որպես հայ հասկանալ լավի վերջը, Նիկոլ Փաշինյանը 100 միլիոնով է Արցախը ծախել, թե էշությունը ուղակի արել։ Ես էլ եմ ուզում դա իմանամ, չնայած ես իմ կարծիքը արդեն ունեմ, բայց վստահվելու համար, որ ես ճիշտ եմ, ես սպասում եմ, որ պետք է լինի արդար քնություն, պետք է բացահայտվեն բոլոր մարդիկ, որոնք ծառայել են օտար երկրա տարբեր հատուկ ծառայություններին, եւ նոր դրանից հետո Հայաստանը կարող է գնալ ընտրությունների։ Այլ կերպ մենք կհայտնվենք մի իրավիճակում, երբ որ կարող է նորից ազգի ինչ-որ դավաճան հայտնվի ազգային ժողովում։
Սա անթույլատրելի է։ Մենք պետք է նաև իրավապահ համակարգին տանք ժամանակ, որպեսզի այդ համակարգը մարսի այս իրողությունը, մեզ ցուցադրի և ի ցույց դնի այն բոլոր մարդկանց, որոնք դավաճանել են այս հանրապետությունը, նոր դրանից հետո մենք գնանք իշխանություն, նոր դրանից հետո մենք գնանք ազգային ժողովի ընտրությունների։ Կարծում եմ սա ճիշտ մեխանիզմ է ընտրված, միայն հարց է, որ շատ մարդիկ քննարկման առարկա են դարձնում հարցը, թե իսկ արդյոք Վազգեն Մանուկյանը ճիշտ լիդերի կերպարը, բայց պետք է հասկանանք, խոսքը չի գնում ճիշտ լիդերի կերպարի մասին, խոսքը գնում է անցումային կառավարության մասին, որի գերը ամենակարևոր գերխնդիրը լինելու է հանդարտեցնել հասարակությունը։ Մեր հասարակությունը այսօր գտնվում է չափազանց վատ իրավիճակում, պարակտումը ասել է ամենաբարձր կետին։ Պարոն Վարդանյան, բայց մյուս կողմից էլ, եթե հանդարտեցնելու փոխարեն, հա, նույն նոյեմբերի 9-ի ստորագրությունից հետո, երբ մարդիկ բավական վրթովված դուրս եկան փողոց, եթե այդ ժամանակ չհանդարտեցվեր եւ մարդկանց չուղարկեին այլ հրապարակներ, չեք կարծում, որ հենց այդ օրը հնարավոր էր հասնել Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Տեսեք, դժվար հարց եք տալի, գիտեք ինչ, եղածի վրա ինչ որ բան ասելը չեմ կարող ասել, միգուցե կարող հաջողվեր, միգուցե կարող չհաջողվեր, ես ինձ վստահ չեմ, որ նոյեմբերի 9-ի տեղի ունեցածը չի կազմակերպել հենց Նիկոլ Փաշինյանը, որտեղ իմ համար շատ տարօրինակ էր, որ ոչ մեծականակ մարդիկ շատ հեշտությամբ ներխուժում են կառավարություն, շատ հեշտությամբ ներխուժում են վարչապետի կեցավայր, ինձ համար դա զարմանալի էր, ոնց կարող էին թվով 200-300 մարդ շատ հանգիստ ներխուժել վարչապետի կեցավայր, այսինքն չկար որևէ իրենց հետ ուղղելու հա միջոցներ, դրա համար ես չեմ բացառում, որ դա ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի սարկած ինչ-որ կրկին բեմադրված շոուն էր։ Արդյոք ընդդիմությունը պետք է շատ բիրտ ուշք իրարի, դժվարանում եմ ասել, որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքագետ չեմ կարծում, որ Հայաստանին այսօր պետք է իշխանազավթում։ Լսեք, մենք նաև պետք է հասկանանք, որ Նիկոլից հետո այս երկիրը դեռ պետք է գոյատևի, գոյատևման համար մեզ պետք են ամուր սահմանադրական հիմքեր, սահմանադրությունը ոտնահարելով մենք միգուցե ունենանք շատ լուրջ խնդիրներ, թե Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցելու հարցում, թե այլ Հայաստանի համար կարևոր պարտներների հետ։ Դրա համար ընդդիմությունը պետք է առաջին հերթին օգտագործի զինանոցում եղած բոլոր հնարավոր քաղաքական պայքարի ուղիները նոր անցնի ծայրահեղ քայլերի։ Ես կրկնում եմ, որ չեմ կարծում, որ ծայրահեղականությունը կբերի Հայաստանի կտանի ավելի լավ տեղ, ոչ, ես հույս ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ շուտով կգիտակցի, որ նա այլևս ուղակի չի ունենա ձև մնալու, քանի որ հանրային պահանջը իր հեռացման շատ ավելի ուժգին է լինելու, հենց եղանակները մի քիչ դա կանեն և նա դա կզգա, հույս ունեմ, որ դա զգալով նա ուղակի փախչի։ Պարոն Վարդանյան, տարբեր քաղաքական թիմեր կան, հա, անդիմադիր դաշտում ձևավորված նախաձեռնություններ կան, ի վերջո որ թիմին կհաջողվի նրան հեռացնել, որտեղ նույն Միքայել Մինասյանը նշում էր, որ քաղաքական դիակին մեկ հուղարկավորող է պետք, հա, ոչ թե խումբն է, այսպես ասած, թաղումը կազմակերպելու։ Տեսեք, այդ մի բանը չի համաձայնվի, ես չեմ համարում Նիկոլին քաղաքական դիակ։ Տեսեք, մեր ամենամեծ սխալը ամենասկզբում եղել է այն, որ մենք չափել ենք Հայաստանի իշխանությունը Նիկոլով։ Հայաստանի իշխանությունը Նիկոլը չէ, Հայաստանի իշխանությունը գործակալական ցանց է, Հայաստանի իշխանությունը այսօր ուղիղ ենթակայության տակ է գտնվում մի քանի երկրների հատուկ ծառայությունների տակ, այսինքն պնդել, որ Նիկոլը դիակ է, ես չեմ կարող նման պնդում անել, ոչ, Նիկոլը դեռևս աշխատում է այդ հատուկ ծառայությունների հետ, իրենք են իրեն ուղղորդում, թե ինչ քայլ և ոնց անի, հակառակ դեպքում Նիկոլը շատ շուտվանից արդեն իրոք ոչ միայն քաղաքական դիակ էր, այլ դիակ էր, բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը դեռևս տարբեր երկրներից լուրջ ճնշումների չեն ենթարկում, եկեք անկեղծ լինենք, վերջի 2.5 տարվա մեջ Նիկոլ Փաշինյանը և թիմը բազմաթիվ անգամներ տապալել է սահմանադրական կարգը, արդյոք որևէ երկիր իրենց դրանում մեղադրել է, հիմա եկեք հիշենք Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի, հա, օրոք իշխանությունը և պատկերացնենք, որ իրենք իրենց թույլ տային որևէ մի բան անել այն ամենից, ինչ որ Նիկոլ Փաշինյան արել է, ես կասկած չունեմ, որ Եվրոպաներից և Ամերիկայից ուղղակի տեղատարապ էր սկսվելու բողոքների, բայց Նիկոլ Փաշինյանի վրա այդ բողոքները չկան, չկան ինչու, ոչ թե որովհետև իրենց սատարում են, ոչ, որտեղ ինքը անելու բան դեռ ունի,
ինքը դեռևս խոստումներ ունի, որոնք պետք է իրականացնի։ Դրա համար չափել միմիայն Նիկոլի Անձով այսօրվա իշխանությունը սխալ է։ Սա Նիկոլի Անձը չէ, այսօրվա Հայաստանի Հանրապետության ռեալ ընդդիմությունը պայքարում է գեոքաղաքական խաղերի արդյունքում Հայաստանում իշխանությունը զավթացնելու հետ, եւ պայքարը ոչ թե Անձի դեմ է, այլ տարբեր օտարերկրյա հատուկ ծառայությունների դեմ։ Պայքարի սկզբում ես բազմաթիվ անգամներ նշել եմ, որ հեշտ չի լինելու, մենք չենք պայքարում մի օգու դեմ, որ հեշտ լինի, այդ մի օգին այսօր ունի բավականին լուրջ, ստանում է բավականին լուրջ օժանդակություն տարբեր երկրներից, և ակնհայտ է, որ իրեն այդ աթոռից հեռացնելը բավականին բարդ պրոցես է լինում, ժողովուրդը պետք է դրան պատրաստ լինի։ Իհարկե ժողովուրդը անընդհատ ասում է, այ ընդդիմությունը բան չի անում, պետք է ավելի լուրջ քայլեր անի, ես բոլորին հակադարձում եմ, որ ընդդիմությունը վերջին մի քանի ամսում բավականին շատ բան է արել, մենք պետք է իրողություններում տենանք, հա, վեհապարներն են, պանջը, հրաժարականը, տարբեր խմբեր, տարբեր անձինք, Ռուսաստանի հայ համայնք, այսինքն մենք տեսնում ենք, որ օղակը Նիկոլ Փաշյանի շուրջ սխմվում է, և դրա համար պետք է մոտ 2-3 ամիս, որպեսզի օղակը վերջնականորեն սխմվի։ Անդրադարձակ վեհապարների պահանջին Հովիկ Աղազարյանը հակադարձում է, ասում է, ինչու պետք է մենք ունենանք երկու կաթողիկոս, որ մի հատ էլ Նիկոլ Փաշյանի հրաժարականը պահանջեն, անիշխանության ներկայացուցիչն է նման հայտարարություն անում, ով ասում էր 3 միլիոն վարչապետ ունենք, պարոն Վարդանյան։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ մենք ընդդիմադիրներս պետք է սկսենք հասկանալ մի բան. Նիկոլ Փաշինյանը և որպես անձ, և որպես օտար երկրյա գործակալների հավաքական կերպար բավականին լավ է տիրապետում սոցիալական ցանցերի աշխատանքի ձևին։ Ինչ են իրենք անում, հենց դաշտում ստեղծվում է շատ լուրջ իր հրաժարականի պահանջ կամ ինչ-որ բացահայտում, նա իր թիմակիցներին տալիս է հրահանգ, որ գնացեք էշ-էշ դուրս տվեք։ Հովիկ Աղազարյանը էշ-էշ դուրս է տալի, հիմա դուք ինձ այդ հարցը տալիս եք, եւ ոչ միայն դուք, հիմա եթե մենք մտնենք Facebook, կտեսնենք, որ այսօրվա top news-ը Հովիկ Աղազարյանի դուրս տված էշ-ուցն է։ Այո, որտեղ ընտրված պատգամավորը եւ վստահության չեն կարող ցանրադառնալ։ Արդյունքում, այո, արդյունքում ինչ է ստացվում, որ այսօր եւս մեկ օր Նիկոլ Փաշինյանը սոցցանցերում հաղթեց, որովհետեւ նա փոխեց օրակարգը։ Նիկոլ Փաշյանը աշխատում է 1000 ստի կանոնով, այսինքն ինքը դաշտ է ծփնում 1000 սուտ, և անկախ դրանից թե ինչ է ասել Միքայել Մինասյանը կամ ցանկացած այլ մարդ, իրենց ասածը կորում է դաշտում, 20 րոպեում վերանում է, քանի որ Հովիկը եշուտ, վաղը մի հատ ուրիշ պատգամավոր մի եշուտ դուրս գտա, բայց հավատացեք, որ իրանք եշուտների կույտ չեն դուրս տալ, իրենք անում են ինադու հայտարարություններ, որոնք պետք է դառնան քննարկման առարկա։ Հիմա մեր խնդիրն է և ձեր ուղակել բանի տեղ չդնել իրենց հայտարարությունները, կամ մի խնդիր, դա Նիկոլ Փաշինյանի հեռացումն է, մենք ընդդիմադիրներս որևէ Եվրոպե, որևէ ժամանակ չպետք է այդ բանից շուռ գանք, մենք ունենք մի նպատակ, պետք է սլացի գնանք այդ նպատակի շուրջ, և բոլորս պետք է հասկանանք, որ այդ ընթացքում անընդհատ ինչ-որ թեզեր են շրջանառվելու, ես չեմ բացառում, որ վաղը Նիկոլ Փաշինյանի ընտանիքի որևէ անդամներից մեկը էլ ինչ-որ մի բեջորրաբան անի, անի, որպեսզի մեր ուշադրությունը գրավի։ Իրանց մոտ դա լավ է ստացվում, համաձայնվեք, որ վերջին 2.5 տարում Նիկոլ Փաշյանը կարողացել է շատ արեստավարժ կերպով, սոցիալական ցանցերով ուղղել քարոշություն այնպես, ինչպես ուզում է, դա իր ամոթ հաջողվում է, ընդդիմության մոտ դեռևս չի հաջողվում, որովհետև մենք անընդհատ մոռանում ենք գլխավոր նպատակի մասին և սկսում ենք խոսալ այլ բաների մասին, որոնք ընդհանրապես կարևոր չեն, որպես նոր օրինակ, հա, Լենա Նազարյանը որոշ ժամանակ առաջ գնում է Սպուտնիկի եթերում հարցազրույց է տալի և ասում է, որ այն մարդիկ, որոնք խոսում են ռևանշից, ում երեխաների հաշվին իրենք այդ ռևանշ անելու։ Ամբողջ ընդդիմադիր դաշտը նշում էր, որ հետադիմական մտածողություն է։ Տեսեք, ամբողջ ընդդիմադիր դաշտը կներեք բառի համար կուտը կերավ և սկսեց քննարկել Լենա Նազարյանին։ Ինչ էր իրականության մեջ դրված Լենա Նազարյանի այդ հարցազրույցի տակ։ Նիկոլ Փաշինյանը Լենա Նազարյանի բերանով փորձեց հետևալ դիսկուրսը բերել հասարակության մեջ, որ մենք իշխանություններս կողմնակիցն ենք նրա, որ պատերազմ այլևս չլինի, որպեսզի դուք ապահով լինեք, իսկ այ ընդդիմադիրները իրանք թազա պատերազմ են ուզում, և ցավոք սրտի իրեն հաջողվեց ընդդիմադիրների մի լուրջ զանգվածի տանել այդ խոսակցան ուղղությամբ։ Միջդեռ ընդդիմությունը ասում է, որ
անխուսափելի է նոր պատերազմը, որը ոչ թե Հայաստանն է սկսելու, այլ այլ երկրներ, եւ Հայաստանը պետք է պատրաստ լինի նոր պատերազմի դիմագրավելու։ Սա է խնդիրը, հասկանում եք, այսինքն Նիկոլ Փաշինյանը թեզեր է գցում դաշտ, մեզ ուղղորդում է դեպի այդ թեզեր, եւ մենք մտնում ենք մի պայքարի մեջ, որում անկախ դրանից մենք կհաղթենք թե ոչ, դուրս է մնում ամենագլխավոր խնդիրը, Նիկոլը դեր վարչապետը։ Դրա համար նաեւ օգտվելով արդյունքից դիմում բոլոր դիմադիրներին, չկա Հայաստանում որևէ օրակարգ, կա մի օրակարգ Նիկոլ Փաշինյանը եւ իր դիմադիրները կառավարությունը, պետք է օր առաջ հեռացվեն հրաժարական տան, մնացած ամեն ինչ ինչ-որ են խոսան այլևս կարևոր չէ, որովհետեւ մենք բոլորս արդեն հասկանում ենք, որ երկիրը ծախած մարդու հետ լուրջ ինչ-որ բանավիճ անելը անիմաստ է, ինչի մասին բանավիճես, նույնիսկ ձեռքը չպետք է սեղմեն, կա մենք երեք տեսանք, որ Լիգա Թումանյանը հարաբերակերտ տեսանյութ, որ գնացել էր օպերա եւ տեսնելով, որ Աննա Հակոբյանը, այո, Աննա Հակոբյանը այնտեղ դուրս է եկել դալիճից եւ երեկել, հա, ամբողջ ցանցը ողողված էր հենց այդ նյութով, բոլորը գրում են բրավո Լիգա, Լիգա շատ մոտիկ եմ, շատ սիրում եմ, բայց որպես հայ ինձ վատ զգացի, գիտեք ինչ, որտեվ դա չպետք է քննարկվեր, պետք է քննարկվեր այն մարդու արարքը, որը մնացել է այնտեղ նստած, այսինքն մենք որպես ժողովուրդ, որպես ազգ պետք է կողմնորոշվենք, արդյոք մենք ուզում ենք 5000 եւ ավել երեխա սպանած սերիական մարդասպանի հետ կողքին նստել համերգի։ Եթե մենք որպես ժողովուրդ որոշել ենք, որ ուզում ենք նստենք իր կողքին, ապա միգուցե մենք ենք սխալը, ժողովուրդը թողասի, միգուցե ընդհանրապես մեր ժողովուրդը ուզում է դեպի Թուրքիա գնա։ Գիտեք ինչ, որոշումները շատ պարզ են, Հայաստանը միշտ ունեցել է երկու ճանապարհ՝ Թուրքիա, Ռուսաստան, այսօր ցավոք սրտի, շատ ավելի կտրուկ է այդ հարցը դրված։ Երբ որ կար Արցախը, որ Հայաստանի Հանրապետության անկախության երաշխավորն էր, մենք շատ ավելի բարենպաստ վիճակում էինք։ Այսօր Արցախը չկա, կա ինչ-որ Արցախի մնացորդ, որի անվտանգությունը այլևս ոչ թե մենք ենք երաշխավորում, այլ Ռուսաստանի Դաշնությունը, եւ Հայաստանը հայտնվել է մի իրավիճակում, երբ որ մենք այդքան էլ կարևոր չենք այլևս։ Հիմա այդ ոչ կարևոր իրավիճակում շատ կարևոր է դառնում քո ժողովրդի մտածումը, թե իրենք ուր են գնում, ուզում գնալ։ Ես հասկանում եմ, որ 20 տարի անընդմեջ անթալաներում հանգստացած ժողովրդի հետ բավականին բարդ է այդ թեզը տանել առաջ, որովհետև իրենց համար դե ասում են, դե ինչա, գնացել ենք անթալայում, հանգստացել ենք, Թուրքը լավն է, մեզ շատ լավ ընդունում էր։ Ու իրոք այսօր մենք ունենք խնդիր այդ մարդկանց բացատրելու, որ ժողովուրդ, Թուրքը միշտ դիվանագիտություն է խաղացել, միշտ Թուրքան ժամանակ էր ձեր հետ լավը, միջև բոլորին մորթեց, միջև 2.5 միլիոն հայ սպանեց, նույն Թուրքն է այսօր, եւ տարիների ընթացքում Թուրքը Հայաստանին եթե ցեր ցույց տալի, որ այ ես ուրիշ եմ, ես հիմա շատ լավն եմ, նպատակը հենց այն է, ինչ որ մենք այսօր ունենք, որ հայ ժողովրդի ինչ որ մի զանգված չի կողմնորոշվում, ի վերջո մենք Ռուսաստանի հետ լավ լինենք, թե Թուրքիայի։ Ես որպես քաղաքական գործիչ ասում եմ, որ մեր միակ ելքը որպես ազգ գոյատևելու համար դա Ռուսաստանի հետ շատ ավելի համապարփակ համագործակցության պայմանագիր ստորագրելն է։ Պարոն Վարդանյան, այս առումով արդեն մի քանի քաղաքական կուսակցություններ եւ քաղաքական անհատներ ձևավորել են ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժումը, հա, հետագա ձեր դիտարկումը սրա հետ կապված եւ արդյոք այն իրատեսական է եւ կարող է ունենալ հեռանկար։ Տեսեք, ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտում Ռուսաստանի հետ էլ ավելի խորը համագործակցելու ցանկացած նախաձեռնություն ողջ ունել է։ Սա իմ անձնական կարծիքն է, ես կարծում եմ, որ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որտեղ ուղղակի պարտնորական հարաբերությունները Ռուսաստանի հետ մեզ համար շատ քիչ են, մենք պետք է շատ ավելի լուրջ պայմանագիր Ռուսաստանի դաշնության հետ, հիմա դա ինչ տեսքով կլինի դժվարանում եմ ասել, բայց մի անշանակ է, որ Հայաստանը որպես երկիր եւ հայ ժողովուրդը որպես ազգ այս անգամ չունի սխալվելու իրավունք։ Գիտեք ինչ, մենք այլևս 5-6 միլիոն չենք, մենք այլևս ծովից ծով Հայաստան չենք, մենք մեր ցանկացած սխալը մեզ ուղղակի քարտեզից ջնջելու է, եւ այսօր այն ժամանակն է, որ մենք պետք է ճիշտ որոշումներ ընդունենք, ու կրկնում եմ անկախության մասին խոսացողներին, որոնք ասում են, այո, Հայաստանը պետք է լրիվ անկախ լինի, նախ պետք է հասկանալ անկախումից, Հայաստանը անկախ Իրանից, անկախ թե անկախ ընդհանրապես, հիմա մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ ցավոք սրտի հայ ժողովրդի սխալ ընտրություն կատարելու դեպքում
մենք զոհասեղանին ենք դրել հենց մեր անկախությունը։ Ես կրկնում եմ, Արցախն էր Հայաստանի Հանրապետության անկախության երաշխավորը, ոչ թե հակառակը։ Հայաստանը Արցախով գեոքաղաքական քարտեզի վրա շատ կարևոր եւ լուրջ նշանակություն ունեցող դերակատարություն ունեցող երկիր էր։ Այսօր մեզանից Արցախը փոքել են։ Փոքել են եւ փառք Աստծո, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի ջանքերի շնորհիվ ոչ թե փոքել են ամբողջությամբ ադրբեջանցիները, այլ Ռուսաստանի Դաշնությանը հաջողվել է Արցախի մի փոքր մաս փրկել։ Հիմա հարց է ցակում, իսկ Հայաստանին ով է փրկելու։ Մենք կարող ենք իհարկե ամպագորգոր ասենս նստել, ասել, որ Դավիթ Տոնայանի պես, որ հետո թուրքերը մեր վրա տան նոր տարածքներ են վերցնելու, բայց ցավոք սրտի մենք շատ լավ տեսանք արդեն, թե այդ խոսակցությունները ինչի են բերում։ Հիմա արդյոք Հայաստանը իզորու է, որպես առանձին վերցած միավոր պայքարել հնարավոր Թուրքիայի հետ պատերազմի դեպքում։ Ես ասում եմ, ոչ, իհարկե չի կարող։ Ինչ է դրա համար պետք, դրա համար պետք է Ռուսաստանի Դաշնության հետ մաքսիմալ սերտացնել հարաբերությունները, թե դա կլինի նոր պայմանագրի ձևով, թե դա կլինի, ասպես ասած, Սայուդիչեսկայ գասուդարստվա այդ տեսքով, թե ցանկացած այդ տեսքով, չեմ կարող ասել, որովհետև ես չգիտեմ, թե Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը ինչպես է տրամադրված Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Եկեք հասկանանք մի պարզման, այսօր մեր մոտ իշխանության ղեկին նստած է մի մարդ, որի քայլերի արդյունքում մենք նույնիսկ ենթադրել չենք կարող, թե ինչ է կատարվում Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի այսօրվա ղեկավարության հարաբերություններում։ Մենք տեսնում ենք, որ ռուսական մերձ կրեմլյան տարբեր լրատվամիջոցներ ամենավերջին բառերով հիշատակում են Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցներին, բայց եւ մենք չենք հասկանում, իսկ արդյոք Ռուսաստանը ընդհանրապես ուզում է, որ Հայաստանը Ռուսաստան է, օրինակի համար այդ փոխհմբորման հատ հազա ուշագիտ կնքի։ Քաղաքական մակարդակում մենք դա չգիտենք։ Մանուս պետք է անապաղ օր առաջ այս երիտթուրքից ազատվել, որպեսզի գա պետական ամենք մարդ, որը ըստ իս այսօր Վազգեն Մանուկյանն է, կամ ցանկացած մարդ, որը կարողանա իր վերցնի նման պարտավորություն եւ գնա Ռուսաստանի Դաշնության հետ նախագահի նստի եւ քննարկի, լավ, որն է Հայաստանի ապագան։ Տեսեք, մենք պետք է վերաբանակցենք մինչ այսօր եղած ամեն ինչը, քանի որ 4 ամիս առաջ Հայաստանի Հանրապետությունը Արցախով մեկ այլ իրականության մեջ էր ապրում, այսօր իրականությունը լրիվ այլ է։ Անվարդյան ոմանք արդեն հրճվում էին, որ Ռուսաստանում էլ է սկսում թավիշը, այսպես ասած, դմդմփու էին անում մարդիկ փողոցում, նույնիսկ հայտարություններին հնչում, որ ոստիկանը մերն է, իհարկե ռուսերեն լեզվով։ Հնարավոր համարում եք նույն սցենարները Ռուսաստանում, թե իրենք ավելի, որ ասում եմ, մեզ կտեսնեն, իրենց կխղճան։ Տեսեք, ցավոք սրտի գունավոր հեղափոխությունների սցենարները գրեթե բոլոր երկրներում նույնն են եղել։ Փոխվել են որոշ չափով թեզերը, ժամանակի առումով Վրաստանի ժամանակ Facebook չկար, հա, այսօր կա սոցիալական ցանցեր եւ սոցիալական ցանցերի օգտագործումը բավականին հեշտացրել է գունավոր հեղափոխությունների իրագործումը։ Հետևելով Ռուսաստանում ծավալվող իրադարձություններին, կարծում եմ, որ այս մի քանի օրվա իրադարձությունները իրականության մեջ նախապատրաստական աշխատանքներ են, փորձեր են կատարվում, որոնց կուլմինացիան երևի թե կլինի Ռուսաստանի Դաշնությունում սպասվող ազգային ժողովի ընտրություններին։ Հույս ունեմ, որ Ռուսաստանի Դաշնությանը կհաջողվի այս պայքարում հաղթել, բայց եւ պետք է նշեմ, որ դա բավականին բարդ է լինելու։ Տեսեք, այստեղ եւս շատ կարեւոր խնդիր կա։ Վերցնենք Սովետական Միության փլուզումից հետո վերջի 30 տարին Արևմուտքը արտահանում էր արժեքներ, որոնք իրականության մեջ իրենք չունեն։ Արևմուտքը չունի արժեքներ։ Իրենք արտահանում էին ջինսը, իրենք արտահանում էին դեմոկրատիա բառը, որ իրենց մոտ որպես այդպիսին չկա դեմոկրատիա։ Իրենք արտահանում էին մարդու ազատությունների մասին, հա, բնորոշող ինչ-որ բաներ։ Իրենք մեր երեխաներին տանում են իրանց մոտ համասարաններում սովորելու։ Այսինքն իրենք կարողացել են 30 տարի անընդ մեջ բավականին լուրջ գումարների ներդրմամբ պոստսովետական, հա, երկրների, գրեթե բոլոր երկրներում ստեղծել համակիրների շատ լուրջ զանգված։ Եվ հենց զանգվածի արդյունքն է, որ տեղի ունեցավ Վրաստանում հեղափոխությունը, հա, գոնավոր Ուկրաինայում, Ղազախստանում, Հայաստանում, եւ ինչ է տեղի ունենում։ Օղակը Ռուսաստանի շուրջ սեղմվում է։ Վերջինը Հայաստանն էր։ Հայաստանից հետո
տրամաբանական է, որ պետք է արդեն անցնել Ռուսաստանին։ Նպատակը կրկին շատ պարզ է, Ռուսաստանը իշխանության բերել Նիկոլ Փաշինյան 2-ին կամ 3-ին եւ կազմակերպել Ռուսաստանի Դաշնությունը։ Աշխարհի մեծ մասին հզոր Ռուսաստանը շատ լուրջ սպառնալիք է եւ խանգարում է։ Դրա համար պետք է Ռուսաստանը սովետական միությամբես բաժանել տասնյակ այլ երկրների։ Ռուսաստանը ինչ էր անում վերցնենք 15-20 տարի։ Ռուսաստանը արտահանում էր մեկ մարդու իմիջ։ Դա Վլադիմիր Պուտինի իմիջն էր։ Ոչ մեկ չի կարող վիճել, որ աշխարհի գրեթե բոլոր երկրներում Վլադիմիր Պուտինը իրոք վայելում է մարդկանց հարգանքը, որովհետև նա իր պահվածքով, իր որոշումներով, իր ղեկավարման ձևով նախանձելի երկրի ղեկավար է։ Բայց ցավոք սրտի Ռուսաստանը արտահանում էր միմիայն նախագահի կերպարը։ Ռուսաստանը, որը ունի բազմաթիվ արժեքներ, չէր արտահանում այդ արժեքները։ Եվ այսօր հայտնվել է մի իրավիճակում, երբ որ ներմուծված օտար երկրա արժեքները իր իսկ երկրում փորձում են խարխլել իր հիմքերը։ Սա եւ նաեւ զգուշացում է Ռուսաստանի Դաշնության համար։ Ռուսաստանի Դաշնությունը պետք է այսպես կոչված soft power ասածը սկսի նաեւ ինքը կիրառել։ Ես հասկանում եմ, որ դա կապված է բազմազան ծախսերի հետ եւ բավականին ծախսատար է, բայց եթե դու ուզում ես մնալ գերտերություն, դա ունի իր արժեքը։ Դու պետք է նաև ներդրումներ անես այլ երկրներում, դու պետք է ունենաս համախոհների լուրջ բանակներ այլ երկրներում։ Տեսեք, իրականության մեջ քաղաքական իմաստով եթե համեմատություն անենք, դա նույն ատոմային ռումբի պես է։ Օրինակ, երբ որ ինչ որ մի երկիր ատոմային ռումբ է ստեղծում, Ռուսաստանը հանգիստ է, որտեղ նա էլ ունի ատոմային ռումբ, այսինքն հակադրելու միշտ բան կա, դու կխփես, ես էլ կխփեմ, բայց երբ որ այդ ցանկացած երկիր Ռուսաստանի խփում է Ռուսաստանի ներսում խժդժություններ իրականացնելով, հակահարված Ռուսաստանը քաղաքական իմաստով չի կարող տալ, որտեղ իրենք 30 տարվա մեջ որևէ երկրում չեն ստեղծել շատ լուրջ հնարավորություններ։ Սորոսի կազմակերպություն օրինակ։ Տեսեք, Սորոսը փայլուն գաղափարախոսություն է արել, հա, ինքը ինչ է արել, ինքը լինելով բիզնեսմեն շատ-շատ երկրներ ուղակի արել է իրենով։ Արել է տարբեր բարեգործական ծրագրեր անելով, տարբեր հիմնադրամներ բացելով։ Հիմա նույնը կարող էր սկսել անել Ռուսաստան, հիմա էլ ուշ չէ։ Այսօր էլ Ռուսաստանը պետք է սկսի դա անել, պետք է գումարներ ծախսել այլ երկրներում եւ ունենալ հենարաններ։ Հենց դու ստեղծում ես այդ հենարանը, հավատաց եք արդեն այդ երկիրը իմանալով, որ դու ունես իր ամոթ հենարան, ինքը երբեք չի արվացի։ Սա նույն ատոմային ռումբի գաղափարախոսությունն է։ Երկուսն էլ պետք է ունենան ատոմային ռումբ։ Հիմա քաղաքական իմաստով ցավոք սրտի, այդ առումով Ռուսաստանը կաղում է, որտեղ իր երկրում կան օտար երկրա շատ լուրջ ցանցեր, ինքը չունի այդ ցանցերը ուրիշ երկրներում։ Դրա համար լինի դա Ամերիկա Միացյալ Նահանգները, թե Մեծ Բրիտանիան, թե ցանկացած այլ երկիր, այդ առումով սպառնալիք են Ռուսաստանը, որովհետև խոսքը չի գնում մարտական պատերազմի մասին, խոսքը գնում է գումարային պատերազմի մասին, որում Ռուսաստանը այսօր շատ լուրջ զիջում է։ Եվ ես հույս ունեմ, որ Պուտինի իշխանությունը այդքան կուռ է, որ չի տալու ճաքեր։ Սա շատ կարևոր է։ Հավատացեք, որ աշխարհում չկա որևէ երկիր, որտեղ տեղի ունեցա հեղափոխություն, եւ այդ հեղափոխությունը միշտ հիմքում ունեցել է իշխանության փլուզում, իշխանության ներսում փլուզում։ Հիմա ինձ վրա Ռուսաստանի Դաշնության նախագահը միշտ թողել է շատ ամուր մարդու տպավորություն, իր կառավարությունը միշտ թողել է շատ կուր կառավարության տպավորություն, եւ հույս ունեմ, որ ուժայինները որևէ պարագայում չեն միանա փողոցում ավակված մարդիկ։ Եթե ուժայինները չմիանան, ապա իշխանապողության հասնելը ուղղակի անհնար է լինելու։ Միայն հարցը, որ իհարկե այս բոլոր process-ների ընթացքում Ռուսաստանի միջազգային իմիջը իհարկե որոշ չափով դժելու է, քանի որ ստիպված ոստիկանները ինչ որ պայի երևի ուշ կկիրառեն, ինչպես մենք տեսնում ենք վերջի երկու օրվա ընթացքում լրիվ հակառակն է։ Ցուսահարներն են ուշ կիրառում ոստիկանության դեմ, ոստիկանները ուղղակի կանգնած նայում են, բայց երևի թե գալու է մի պա, երբ որ ոստիկանությունը ստիպած կլինի ուշ կիրառել։ Տեսեք, նույնն եղավ Բելարուսում։ Բելարուսում իշխանությունը հաջողվեց պայել իշխանությունը, ինչում նաև շատ մեծ դերակատարություն ունեցավ Ռուսաստանի Դաշնությունը, բայց իշխանությունը բավականին թուլացած է։ Այսինքն այսօրվա Բելարուսը 2 տարվա առաջ Բելարուսին նման չէ, եւ ինչ որ իք ժամանակ է պետք, որպեսզի Բելարուսը վերականգնվի։ Ընդ որում Բելարուսը պատմության մեջ առաջի անգամ
տեխնոլոգիաները ապացուցեն հետեւյալը, որ նույնիսկ լիդեր պետք չէ իմությանը։ Այսինքն Բելարուսի օրինակով մենք հասկացանք, որ մի տան տնտեսուհի, որը ոչ խոսալ գիտի, ոչ տեսքնա եսիմ ինչ, ոչ մի բան չունի, այդ մի անձը ամբողջ Բելարուսը խառնեց իրար տեխնոլոգիաների հաշվին։ Այսինքն հայերին Հայաստանի վրա եթե օրինակ բերենք, դա նույնն է, ինչ որ ոչ թե Նիկոլ Փաշինյան անձը լիներ հեղափոխության առաջնորդ, այլ ուսապարկը, բառից բուն իմաստով։ Հիմա Բելարուսում արևմուտք ապացուցեց, որ ախպեր լիդեր էլ պետք չի։ Ում ուզենք լիդեր կսարքենք, պետք է մի հատ չալո շունկը բերենք, այդ շունը կլինի առաջնորդ։ Կարևորը ժողովրդին կարողանաս մոլորեցնես։ Հիմա Ռուսաստանը պետք է այդ ամենը հաշվի առնելով, կասկած չունեմ, որ այնտեղ կան հատուկ ինստիտուտներ, որոնք այս ամեն ինչը հետազոտում են, ճիշտ հետևություններ անի և սկսի արտահանել արժեքներ։ Այս մի պատերազմում հաղթի և մի անգամից անցնի արժեքների արտահանմանը, որովհետև կրկնում եմ, երբ որ քո հետ սկսում են խոսալ սպառնալիքի լեզվով, դու պետք է ունենաս հնարավորությունը նույն սպառնալիքը տալու։ Եվ շատ կարևոր է, որ քեզ չեն սպառնում ատոմային ռումբով, քեզ սպառնում են հեղափոխությամբ։ Հիմա արդյոք դու կարող ես որևէ երկրում այսպես կազմակերպել հեղափոխություն։ Կարծում եմ այսօր Ռուսաստանը ցավոք սրտի դա չի կարողանալ, բայց պետք է սկսի աշխատել այդ ուղությամբ։ Կարծում եք Պուտինը չի ասի, ես սխալ եի, Նավալնին ճիշտ։ Տեսեք, ընդհանրապես Պուտինին որպես կերպար հավատացնում եմ ձեզ, որ մենք ապրելով Հայաստանում շատ ավելի շատ ենք գնահատում կողքից նայելով իրեն, կամ Ռուսաստանում ապրող շատ և շատ մարդիկ, և պատճառը շատ ակնհայտ է։ Այսօր ապրող մարդու համար ցավոք սրտի այսօրվա դարաշրջանը այդպես է, կարևորը գրպանի պարունակությունը, կարևոր է, որ տանը հաց լինի, կարևոր է, որ երեխան լավ համալսարանում սովորի, կարևոր է, որ իրեն անընդհատ խափեն, որ այդպես կոռուպցիան ինչ անում։ Հիմա այդ ամեն ինչի զոհ են դառնում մարդիկ, և իրանց համար Պուտինի կերպարը ապրելով Ռուսաստանում արդեն խապուսիկ է դառնում։ Մեր համար, երբ որ մենք տեսնում ենք, թե նախագահը Ռուսաստանի Դաշնության վերջի 15-20 տարում ինչ էր արել, նույնիսկ տարածքային առումով, նա հասկանում եք, իրոքը ցարական ինչ-որ նկատառումներ ունեցող մարդ է, որը ավելացնում է Ռուսաստանի տարածքները, որը Սովետական Միությունից փլուզումից հետո Ռուսաստանը, մենք հիշում ենք, ինչ վիճակում էր, այսօր Ռուսաստանը աշխարհում առաջին հինգյակի մեջ է թելադրողների տեսանկյունից, և զենքի, և ուժեղության տեսանկյունից։ Այսինքն մենք դա գնահատում ենք, Ռուսաստանում ապրողը դա կարող է չգնահատել, որովհետև իրեն կարևոր է, որ դրպանում փող լինի։ Իհարկե կա ինչ-որ զանգված Ռուսաստանում էլ, որը դա գնահատում է, բայց արդյոք այդ զանգվածը մեծամասնությունը թե ոչ, չգիտեմ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։